Շիրակի պետական համալսարանի ուսանողների մի մասը դասադուլ է հայտարարել։ Նրանք բողոքում են համալսարանի ռեկտոր Սահակ Մինասյանի որոշումների դեմ, որի արդյունքում աշխատանքից ազատվել են դասախոսներ Հովանես Խորիկյանը և Գագիկ Համբարյանը։ Առաջին պահանջի տակ պեկան էլ ռեկտորի մարտի 15-ին ընդունած որոշումը, ապահովել մարտի 24-ին կայանալի գիտխորհրդի և հոգաբարձուների խորհրդի համատեղ ընդլայնված նիստի թափանցիկությունը։ Համալսարանի պրոռեկտորը ուսանողների գործողությունները համարում է ուղղորդված։ Նա պնդում է, որ համալսարանում երբեք կամ այականություններ չեն եղել։ Եթե ռեկտորի կողմից տեղի է ունեցել մարդու իրավունքների ոտնարան, եթե խախտվել են պարոնայք Համբարյանի ու Խորիկյանի իրավունքները, ես առաջարկում եմ, անկեղծորեն եմ ասում, դիմեք դատարան, թող պատճեն ռեկտորին։ Ես ուսանողներին ոչ կանեի որ խնդրում եմ բոլորը, չխատարեք ձեր դասապրոցեսը, չխանգարեք նաև ձեր մյուս ընկերների կրթություն ստանալու իրավունքը։ Ուսանողներին չի գոհացնում նաև բուհում տիրող բարոյահոգեբանական մթնոլորտը։ Երբ որ սեփական կարծիք, սեփական դիշկորոշում, ինքնուրույն մտածելակերպ ունես, այդ ժամանակ արտահայտում է, ստանում ես համապատասխան վերաբերմունք։ Չեզոքությունը ընդհանրապես չի ընդունվում։ Կամ պետք է լինես կամակադար կամ ենթագա, կամ էլ իրենց թշնամնես։ Ուսանողները պնդում են, որ իրենց վրա էլ ճնշումներ կան։ Շիրակի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Արմեն Մելքոնյանը նշեց, որ փորձում են ծնողների միջոցով ստիպել իրեն չբողոքել։ Մեր տուն եղավ զանգ մեր հեռու բարեկամների միջոցով, որ խնդիր կա, խնդրում է պարոն Մինասյանի կինը զանգահարել իրենց տուն, կամ որ իմ հայրը առավոտ աշխատանքի գնալուց ներկայանա իրենց տուն։ Շտապ եմ հիաստապեսներ բոլորին, ես դաստիարակվել եմ ես ընտանիքում, որ ինձ այդպես են դաստիարակել, որ ոչ մեկի առաջ գլուխս չեմ կախելու, իմ սկզբունքների և դիրքորոշումների հետ էլ իմ ընտանիքում հաշվի են նստում։ Ուսանողները նաև բաց նամակ են հղել Սերժ Սարգսյանին, նամակն արդեն մոտ 65 ուսանող է ստորագրել։ Օնլայն հարթակում ուսանողները ունեն 200-ից ավելի համակիր։ Ի դեպ, նախորդ շաբաթվա վերջին կրթության գիտության նախարար Լևոն Մկրտչյանը հայտարարել էր, որ մարտի 24-ին գիտխորհրդի և կառավարման խորհրդի համատեղ ընդլայնված նիստ է լինելու և կքննարկեն նաև այս հարցը։